Աշխարհաքաղաքականի մասին։ Չափազանց հետաքրքիր process-ներ են ընթանում։ Հին աշխատակարգը փլվել է, նորը ձևավորվում է։ Եվ ամենից հետաքրքիր այստեղ է, որ Միացյալ Նահանգները հենց իրենք են ապամոնտաժում այն աշխարհակարգը, որոնք հենց իրենք էլ ձևավորել են։ Եվ սա արձանագրված է Միացյալ Նահանգների անվտանգության նոր հայեցակարգում։ Բավական հետաքրքիր փաստաթուղթ է, ուղղակի մի քանի շեշտադրում։ Առաջինը Միացյալ Նահանգները ընդունում են, որ աշխարհը արդեն բազմաբևեռ է, ընդունում են, որ հրաժարվում են գաղափարական հեգեմոնիայից, հենց ոչ թե հեգեմոնիայից ընդհանրապես, այլ հենց գաղափարականից։ Հետաքրքիր արձանագրում, որ հիմնական հակառակորդը այսօր Չինաստանն է, մյուս արձանագրումը, որ Ռուսաստանի հետ պատրաստ են եւ տեսնում են հնարավորություն կառուցողական եւ պրագմատիկ հարաբերություններ կառուցել, Եվրոպայի գնահատականը եվրոպացիների համար նվաստացուցիչ էր, բայց ուղղակի հետևյալն է, որ Եվրոպան դեգրադացվում է։ Այդ բառը չի օգտագործվում, բայց ամբողջ բնութագիրը նշանակում է հենց դա։ Եվ տնտեսական, եւ արժե համակարգային, եւ այլ, եւ այլ, եւ այլ։ Եվ եւս մի շատ հետաքրքիր հանգամանք հենց մեզ համար ընդհանրապես Հարավային Կովկասը չի նշվում։ Զորո հիշատակում Հարավային Կովկասի մասին, սա նշանակում է մեկ բան, Միացյալ Նահանգները այստեղ չունեն ֆունդամենտալ շահեր, ոչ տնտեսական, ոչ էլ անվտանգային։ Հիմա սա է իրականությունը։ Սա մի կողմից։ Մյուս կողմից Միացյալ Նահանգների նախագահ ասում է ուղղակի հետևյալը, որ իրեն չի հետաքրքրում միջազգային իրավունքը, իրեն զսպում է միայն իր բարոյականությունը եւ իր պատկերացումը աշխարհի մասին։ Եվ Միացյալ Նահանգների նախագահի գլխավոր խորհրդական անվտանգության հարցերով Միլլերը ասում է ուղղակի հետևյալը. մենք գերպետություն ենք եւ գործելու ենք եւ գործում ենք իբրև գերպետություն։ Սա եւս մեջբերում է։ Եվ հաջորդը, որ քաղաքավարությունը անգլերեն մի քիչ ուրիշ բան է, ասել nicety, քաղաքավարությունը այլևս միջազգային հարաբերություններում մնացել է անցյալում։ Հիմա ինչպես համատեղել այս երկու հանգամանքը, մի կողմից բազմաբևեռ աշխարհը, մյուս կողմից այդ միակողմանի եւ ճնշումը կիրառելով քաղաքականությունը։ Առաջի հայացքից թվում է, թե բազմաբևեռ աշխարհը նշանակում է, որ ավելի մեծ ուշադրություն պետք է դարձնես հենց միջազգային օրենքների վրա, քանի որ կան հակառակորդներ, որոնք համադրելի են իրենց կարողություններով կոհել, եւ սա կարող է բերել բավական լուրջ խնդիրների։ Բայց հիմա փաստը սա է։ Ինչ կարգի հետևանքներ կարող են ստեղ ունենալ։ Առաջինը կամ պետք է լինի պատերազմ, մեծ պատերազմ, կամ երկրորդը աշխարհը պետք է բաժանեն ազդեցությունների գոտիների։ Ինչ է անում Տրամպը, կառավարվող էսկալացիայի ճանապարհով իսկապես փորձում է աշխարհը բաժանել ազդեցությունների գոտիների։ Սա ակնհայտ է։ Հիմա ինչ պետք է անի Հայաստանը։ Երևի գլխավոր հարցը փոքր երկրի համար եւ փոքր երկրների համար ընդհանրապես։ Աշխարհը շատ ավելի վտանգավոր է եւ իհարկե Հայաստանը պետք է անի ամեն ինչ
գերպետությունների շահերի բախման կետերում չհայտնվելու համար։ Ես ուղղակի հիշեցնեմ, անցած անգամ եթե չեմ սխալվում, հետևյալ ձևակերպումն եմ տվել։ Հմուտ նավապետը փոթորիկի ժամանակ իր նավը օվկիանոս չի անում։ Չվտանգելու համար եւ նավը եւ անձնակազմը։ Հիմա սա ուղղակի վերաբերվում է Հայաստանի Հանրապետությանը։ Հայաստանը ոչ մի պարագայում չպետք է հայտնվի շահերի բախման խիզակետում։ Մի երկու շատ կարճ օրինակ, թե ինչ է կատարվում երկրների հետ, երբ որ անտեսում են այս կարևոր հանգամանքը։ Առաջինը Վրաստանը Սահակաշվիլիի ժամանակ փորձեց խաղալ Միացյալ Նահանգների եւ Ռուսաստանի հակասությունների վրա, ստացավ պատերազմ եւ տարածքային կորուստներ։ Զելենսկու Ուկրաինան փորձեց խաղալ ՆԱՏՕ-ի եւ Ռուսաստանի շահերի բախման հենց ամենից ցավոտ կետերի վրա, ստացավ սարսափելի պատերազմ եւ տարածքային կորուստներ։ Եվ Հայաստանը Փաշինյանի ժամանակ եւս մտավ նման խաղերի մեջ, ստացավ պատերազմ, կորուստներ եւ մարդկային եւ տարածքային։ Ուրեմն սա է իրավիճակը, փորձենք լինել հմուտ եւ անել ամեն ինչ, որ Հայաստանը այս դասերից հետեւություններ անի։ Այսքանը աշխարհաքաղաքական հարցերի վերաբերյալ եւ հիմա ներքաղաքականի վերաբերյալ ներածական խոսք կասեմ, հետո կասեմ ավելի ինտերակտիվ հատվածին կանցնենք։ Մենք ներքաղաքական առումով ունենք ունիկալ իրավիճակ։ Նայեք, ես չեմ հիշում Հայաստանի պատմության մեջ երբևէ որևէ ընտրություններ, որտեղ ընդհանրապես նախընտրական պայքարի ժամանակ հարցեր լինեին հետևյալ բովանդակությամբ։ Արարատ թե Արագած, ընդհանրապես երբեք խոսք չի գնացել ազգային ինքնությունը պաշտպանելու մասին, երբեք խոսք չի գնացել եկեղեցու միասնությունը պաշտպանելու մասին։ Սա վիճակը իսկապես կարող է թվալ թե տարօրինակ է, բայց նաև ունիկալ է։ Եվ իսկապես ամբողջ ընդդիմադիր դաշտում, երբ դիտում ես մարդկանց հարցազրույցները, ֆունդամենտալ հարցերի շուրջ տարբեր բևեռներում գտնվող, տարբեր հայացքների իրար հետ լավ կամ վատ հարաբերություններ ունեցող մարդկանց մոտ խոսույթը գրեթե նույնն է։ Դարձրեք ուշադրություն այդ հանգամանքին։ Սա ինչ է նշանակում ընդդիմադիր հատվածի համար։ Սա նշանակում է, որ կա բավական լուրջ դաշտ համագործակցության համար։ Կա բավական լուրջ դաշտ նաև թեզերի սինխրոնիզացման, լրատվական միջոցների հետ աշխատելու նաև առումով։ Իսկապես սա բացառիկ իրավիճակ է։ Եվ սա եւս մի հանգամանք է, որը հնարավորություն է տալիս եւ ավելի մեծ լավատեսություն է հաղորդում այն հանգամանքին, որ հնարավոր է ձևավորել խոշոր նախընտրական բլոկեր։ Քանի որ ֆունդամենտալ հարցերի շուրջ իսկապես մոտեցումները նույնանման են։ Առաջ պայքարը ոնց է եղել։ Անձերի միջև ծրագրերի մի քիչ ավելի լիբերալ, մի քիչ ավելի սոցիալիստական, այսպես էր։ Ես չեմ հիշում, որ ինքս մասնակցել եմ մի քանի նախընտրական արշավների։ Ես չեմ հիշում, որ մենք երբևէ որևէ մեկ անգամ մենք խոսենք եկեղեցու մասին, թե ինչպես պահպանենք եկեղեցու միասնությունը։ Երբեք չի եղել հարցականի տակ հայկական ինքնությունը։ Եվ սա կրկնում եմ ունիկալ իրավիճակ է ստեղծում։
Հիմա փորձեք այդ երկու մեծ խոշոր հատվածներ իրար միացնենք։ Ինչ ունենք մենք հիմա։ Ունենք ունիկալ աշխարհակահաղական իրավիճակ, երբ խոսքը գնում է ոչ թե իրավունքի ուժի մասին, այլ ուժի իրավունքի մասին եւ ուժը միջազգային հարաբերություններում լեգիտիմացնում է ամեն ինչ։ Եվ մյուս կողմից ունենք ունիկալ ներքաղաքական իրավիճակ, բացատրություն այդ իրավիճակի արդեն տվեցի։ Եվ ձեր հետ միասին բոլորս մտնում ենք նախընտրական շրջան։ Հիմա այդ երկու sense ունիկալ իրավիճակները մեկը աշխատում է massամբ իշխանության օգտին, մյուսը աշխատում է ակնհայտ ընդդիմության օգտին։ Թե ինչ արդյունք է լինելու, ցույց կտան ընտրությունները, բայց այսօր իհարկե բոլորը պատրաստվում են հենց այդ իրադարձության։